Հա։ Աննան Ալայի աղջիկն ա։ Լուրջ։ Ես քեզ ոնց որ թե պապայիս ընկերությունում եմ տեսել։ Հա, ես այնտեղ եմ աշխատում։ Ինչ հետաքրքիր է։ Ես քեզանից տարիքով ավելի մեծ եմ, բայց պապայիս ընկերությունում չեմ աշխատում։ Պապան մտածում է, որ դեռ շուտ է ես աշխատեմ։ Հա, Աննան այնտեղ է աշխատում ու պապան էլ շատ գոհ է իրանից։ Ինչ ասեմ։ Ավելի լավ է ոչ մի բան չասես։ Պապաս տանը չի։ Հե չի եկել։ Լավ, ես հեռախոսս այստեղ եմ մոռացել։ Գնամ տեսնեմ տատիկի սենյակում ա, մինչև պապան գա։ Շնորհակալ եմ, Լիլիա։ Տեսուր։ Ընկերուհուս մոտ եմ գնում բալես։ Էլի։ Հա, էլի։ Մամ, առաջ այդքան չէիր գնում ընկերուհուդ տուն։ Ի՞նչ ա պատահել։ Լավ էլի, Մարիշ։ Չէ, գնում էիր, բայց ոչ այդքան։ Ինչ որ բան ա փոխվել, հա։ Հա, 1000 անգամ ասել եմ, որ գնում եմ, ինձ այնտեղ օգնում են, աշխատանք պիտի գտնեմ։ Ընկերուհուդ տանը։ Այո։ Պարզ ա։ Գիտես, ես չէի կարծում, որ այսքան երկար կսգաս պապայի մահը։ Չհասկացա։ Առանց շպարի։ Լավ էլի, Մարիաննա։ Առանց աչքերդ ներկելու։ Առաջ լույսը չբացված ներկը ձեռքդ էր։ Շատ բան ա փոխվել փաստորեն։ Ես գնում եմ։ Շուտ կգամ։ Մի 2 ժամից կգամ։ Քո գործն ա։ Ուղղակի ես զարմանում եմ։ Ինչի վրա։ Ընդհանուր։ Ընդհանուր զարմանալով կգնաս հաց կուտես, սառնարանում միրգ կա։ Էդ ինձ շատ ա, չէ՞ պետք։ Այո, գունատ ես։ Ալո, Տյոչ Լուիզ, բարև ձեզ, Մարիաննան ա։ Հա, ո՞վ ա։ Մարիաննան, Սուսանի աղջիկը։ Հա, Մարիաննա ջան, ասա։ Մաման գալիս էր ձեր տուն, ուղղակի հեռախոսը մոռացել ա։ Մտածեցի, որ գա ասեիք։ Մեր տուն։ Հա։ Ինձ բան չի ասել։ Հա, դե երևի ինքը չի զանգել, չի զգուշացրել, հիմա գալիս ա ուղղակի։ Մարիաննա ջան, մամդ ինչքան ժամանակ ա ոչ մեր տուն ա եկել, ոչ էլ Լիլիթենց, ինքը ընդհանրապես մեր հետ չի շփվում, չի զանգում։ Բայց Չգիտեմ ինչ ա կատարվում մորդ հետ։ Լավ, լավ։ Մերսի, երևի շփոթել եմ։ Հաջողություն։ Այդպես էլ գիտեի, որ խաբում ա։ Ուր ես գնում, ինչ ես անում։ Մամա, Հա ջան։ Դու հիմա շատ ես հեռու տնից։ Չէ, այդքան էլ չէ։ Ինչի՞։ Մամ, մոռացա ասեմ, որ ինձ փող ա պետք։ Կգամ կտամ, բալես։ Չէ, մամ, հիմա ա պետք, պետք ա գիրք առնեմ։ Հենց հիմա։ Հա, մամ, ասեցի շատ կարևոր ա, պետք ա թեստեր գրեմ, պետք ա այդ գիրքը առնեմ, մի խոսքով պետք ա։ Լավ, հեսա հետ կգամ։ Չէ, մամ, դու ասա որտեղ ես, ես կգամ կվերցնեմ, էլ հետ մի արի։ Լավ։ Հիմա որտեղ ես։ Շատ շնորհակալ եմ ամեն ինչի համար։ Ինչի համար, Աննա ջան։ Աննա ջան։ Նվերի։ Ինչ լավ ես արել, ինչ լավ ես մտածել, որ եկել ես, շատ եմ ուրախացել, շատ։ Վայ, ես էլ եմ շատ ուրախ, որ եկել եմ։ Շատ լավ է, համ էլ մի քիչ մնա, միասին ընտրենք, հետո կգնանք։ Հա, ճիշտ է ասում։ Ասաց, չէ՞։ Աննա ջան, բալես չգնանք։ Ես հենց նոր էի Աննային ասում, մի քիչ մնացեք, ընտրենք միասին։ Չէ, Լիլիա, պետք է գնանք։ Դե մնացեք էլի ալա դե։ Մի քիչ մնացեք հետո։ Ճիշտն ասած, Աննան դեռ դասերը չի սովորել, պետք է սովորի։ Գնանք արդեն ուշ է։ Աննա, էլի կգաս, չէ՞։ Հա։ Անպայման արի, մաման ստեղ ա, դասից հետո արի։ Լավ, կգամ անպայման։ Լավ ա։ Դե լավ, Աննա ջան։ Դե Սոնան էլ ուժի մեջ ա։ Ու հետո միշտ կհիշենք, որ դու ես իր անունը դրել, սա էլ չմոռանաս։ Աննա, գնացինք։ Լավ, շնորհակալ եմ շատ։ Հաջողություն։ Հաջողություն։ Գնանք ճանապարհենք։ Մենք ձեզ կճանապարհենք։ Մամ, Ջան, ալբալես։ Կներես էլի, ուղղակի շտապ պետք էր դրա համար։ Ոչինչ, բալես, գնա։ Դե գնա։ Բա դու ուր ես գնում, Լուիզայենց տուն։ Հա։ Այստեղ են ապրում։ Չէ, ինքը այստեղ չի ապրում, բալես, քրոջ տունն է։